5 տարի առաջ ասում էին, որ ժառանգությունը հարց լուծող չէ, փոքրամասնություն է, իր ձայնը դեղ չի հասնում։ Լսենք հիմա Հայաստանի շարքային քաղաքացուն, լսենք ժողովրդի ձայնին։ 2010 թվականի հուլիս ամսին փորձեցին Արգիճի գետի վերին հոսանքներում գայլաձոր վտակը փոխել և ուղղել դեպի Վայոցձոր փոքր հեք կառուցելու նպատակով։ Գալաձոր վտակի տեղափոխումը դեպի Վայոցձոր 5 գյուղեր կմնային առանց ոռոգման, իսկ գյուղերը հիմնականում ապրում են գյուղատեսական մթերքներ արտադրելով։ Մենք Սոսարգիչի նախաձեռնող խմբի անդամներս դուրս եկանք պայքարի, և այդ պայքարում մենք կարողացանք առաջին անգամ Հայաստանում արգելել բնության դեմ կատարվող ոտնաձգությունները։ Այդ գործում ես իսկապես կարազնացնեի ժառանգության խմբակցության ղեկավար Սյոպա Սաֆարյանին, որ այդ հարցերը բարձրացրեց ազգային ժողովում, դատախազությունում, կառավարությունում։ Ես շնորհակալություն եմ հայտնում ժառանգության կուսակցությանը, որ այդ թեժ պահերին մեր կողքին կանգնեց և այդ դժվարին պայքարում մենք կարողացանք հաղթանակով դուրս գալ։ 2008 թվականին հարկային մարմինների կողմից մեզ ներկայացվեց ակտ, որ ինտերնետ ակումբները ենթակա են լիցենզավորման, և այդ պատճառով ինտերնետ ակումբները պետքա տուգանվեն իրանց անցած շրջանառության 50%-ի չափով։ Եվ դիմեցինք ժառանգություն կուսակցությանը, Ստեփան Սաֆարյանին, որ գերագույն խորհրդում բարձրացրեց այդ հարցը, և իր շնորհիվ մենք հասանք օրենքի փոփոխության, որ ինտերնետ ակումբները ենթակա չեն լիցենզավորման։ Շնորհիվ Սյոպա Սաֆարյանի մենք հասանք օրենքի փոփոխության, և այսօրվա դրությամբ ինտերնետ ակումբները ազատվեցին այդ հարկային բեռի ծանր վճարներից, և ինչ որ չափով արդեն ինտերնետ ակումբները կարողանում են իրենց հոգսերը հոգալ և իրենց հարկային բեռերը վճարել։ Լինելով սոցիալապես անապահով ընտանիք, չէի կարողանում երեխայիս դասագրքի հարցը լուծել։ Իսկ այժմ պետությունն ունի մի ծրագիր, որի շնորհիվ կարող ենք օգտվել դպրոցական դասագրքերից։ Պարզվեց, որ ծրագրի հեղինակն է ժառանգության պատգամավոր Անահիտ Բախշյանը։ Ինձ զարմիգիս, եղբորս, տղայիս, բոլորին Սադրիչի պատճառով մեզ բոլոր ընտանիքով հանդես բռնին դադեցին առանց իմանալու ինչներ պատճառը, պատճառը միայն, որ իրանց դեմ է։ Ժառանգության դեպուտատների բոլորին էլ հարգում են, որովհետև 9 օրվան իրանք են գիշեր ցերեկ ձեռք մեկնել, իրանք են գնացել ամիսներով բերդում պարգած, ոտերը սուրած, բայց իրանք գիշեր ցերեկ այդ մարդիկ իմ հետևից առաջ չեն եղել։ Ես հարգում եմ ձարի Բոստանջան, որովհետև ինքը նվիրյալ, իրականից նվիրյալ կին արմատը, որ կա, պետք է ինքը լինի այդ պարլամենտը, ուրիշ ոչ ոք։ Տարիներ շարունակ ատոմակայանի շուրջ 800,000 աշխատողներ չեն ստանում իրենց հատուկ պայմանների աշխատանքային հավելավճարը։ Դիմեցինք ժառանգության կուսակցությանը, Տիկին Բախշյանը նա մեզ սատար կանգնեց։ Ես մեծ ջանքերի շնորհիվ այդ գումարը մենք ստացանք, մոտ 1000 հոգի աշխատող։ Համար մենք խորնի շնորհակալություն ենք հայտնում Տիկին Բախշյանին, ժառանգության կուսակցությանը, որ նա միշտ արդարության կողմն է կանգնում։ 2 տարի առաջ կառավարությունը օրենք հանեց, որ տաքսիները պետք է մենակ լինեն նոր մեքենաներ, անձամբ իմ մեքենան 15 տարվա մեքենա էր, ես չէի կարողանում աշխատել իմ անապազորը հասը։ Ամբողջ տաքսի վարորդներով մենք հավաքվեցինք, դիմեցինք ժառանգության կուսակցությանը, հենց անձամբ պարոն Արմեն Մարտիրոսյանին, պատգամավոր, ինքն էլ դիմեց, հարցը բարձրացրեց ազգային ժողովում, և մեր հարցերին լուծում ստացանք, հիմա հարկաստու կարում ենք աշխատենք, մեր օրվա հացը, մեր օրվա ապրուստը կարում ենք վաստակին։ Հիմա եթե խնդիրներ ենք ունենում, նորից դիմում ենք մենք ժառանգություն կուսակցության պատգամավոր պարոն Արմեն Մարտիրոսյանին, նա մեզ աջակցում է և բոլոր հարցերը լուծում է։ Շնորհակալություն ժառանգության կուսակցությանը, և մենք մեր ձայնը տալու ենք ժառանգություն կուսակցությանը։ Ժառանգությունը
վերջին 5 տարիների ընթացքում ազգային ժողովում լուծել է քաղաքացիական հազարավոր հարցեր։ Դա եղել է մեր պատիվը եւ պարտականությունը, բայց դա բավական չէ։ Հիմա վստահության ձեր քվեով ժառանգությունը գալիս է։ Գալիս է ձեզ հետ միասին լուծելու ազգի եւ պետության մեր հարցը։